հենց սա է, որ ու Արցախի հարցի իշխանության խնդիրն է Արցախի հարցը փակել, որովհետև խոստացել են իրանք դա Ալիևին։ Եւ փաստորեն ինչ է կատարվում։ Ուրեմն ասում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները զրկում են արցախցիներին իրենց ինքնորոշման իրավունքից մեկ։ Ասում են Արցախի մասին մի խոսացեք, վերադարձի մասին մի խոսացեք, մենք տենց խնդիր չունենք։ Եւ եթե արևմտյան երկրները, այ վերցնենք օրինակ Շվեյցարիան, հա, որը որ խորհրդարանը բանաձև ա ընդունել, որոշում ա ընդունել, որպեսզի հարթակ ձևավորեն Ադրբեջանի ու Լեռնային Ղարաբաղի մեջ բանակցություններ վարելու ու կազմակերպելու համար։ Հիմա փաստորեն ու չեն էլ թողում, որպեսզի Արցախի իշխանությունները մեկնեն Եվրոպա եւ վարեն բանակցություններ, մասնակցեն այդ բանակցություններին։ Փաստորեն, կարճ ասած, ուրեմն ինքնորոշման իրավունքից զրկում են, արցախցիների պայքարը դրսում իրանց տուն վերադառնալու համար դրանից զրկում են, ասում այս գումարն ա, որը որ տալիս ենք, հիմա լավ ա, վատ ա, վերցրեք լուր տեղերներիդ նստեք։ Այսինքն կոպիտ հաշվով նույնիսկ մարդու նկատմամբ մարդկային վերաբերմունք չի, հա, ոնց որ նենց ասեն վեր ինգիր տեղդ, քո տուն գնալու մասին չխոսես, եթե երրորդ երկրներն են աջակցում քեզ, որպեսզի դու արցախցիները վերադառնան իրանց տուն, ստեղ էլ ենք խոչընդոտներ առաջացնում եւ դնում այսպիսի վանդակների մեջ ու ասում յոլա գնա, ոնց ուզում ես նենց էլ ապրի։